մոտենում է դպրոցին հրաժեշտ տալու ժամանակը։ Հրաժեշտ ենք տալիս մեր կյանքի ամենաուրախ Հուանոք հեքիաթին։ Հեքիաթ էր քաղցր երազներով, որ խառնված էին հուզմունքն ու թախիծը, որ մանկությունը երգում էին հրաժեշտի նոտաներով, որ հնչում էին հեքիաթային անկրկնելի տարիների ջերմ ու սրտաբուխ խոսքերը մեր շատ սիրելի դպրոցի մասին։ Հրաժեշտ ենք տալիս մեր սիրելի տնօրենին, դասղեկին, ուսուցիչներին, նրանց միշտ մեզ պաշտպան խոսքերին ու խրատներին, որոնք մնացին արդեն հուշերում և երբեք չեն կրկնվելու։ Հրաժեշտ ենք տալիս մեր դպրոցին, որի պատերի ներսում թողնում ենք պատանեկության ամորած հուշերը, գունեղ երազները, համբերատար, բարի ուսուցիչներին, լավ, շատ լավ ընկերներին։ Հրաժեշտ ենք տալիս մաքուր, ամբիծ մի կյանքի, որի հետ ունեցել ենք քաղցր հուշեր և գունագեղ օրեր։ Մենք երջանիկ ենք, քանի որ մեզ ի վերուս տրվել է մեծ պարգև սովորել հարուստ ավանդույթներ ունեցող դպրոցում։ Կարծես երեք էր, որ ոտք դրեցինք դպրոց, այստեղ ամեն բան նոր էր և արտասովոր։ Դպրոցի, մեր ժեմոր են պացպարած ծրահներում, հնչում իրենց արձականքն էին գտնում բանիմաց ուսուցիչների խորի մաս մտքերը, գրավելով մեր սրտերը, օգնելով, որ գիտելիք ստանանք ու ձևավորվենք որպես խելացի մարդիկ։ Ջյուրին չէր ճանապարհը և միշտ չէր, որ անմիջապես ընկալում էինք խոսքի արժեքը։ Մանկությունն անհոգ է, պատանեկությունը չարաճճի և հաճախ չեն գիտակցում պայի լրջությունը, չէ որ դեռ 20 տարեկան չկայինք, դա բոհեմն էր, մեր բոհեմը։ Իմ հայրենիքը ժայռերին թիկնած, երկնքի շուրթից կախված մի փոքրիկ, բայց անսահման մեծ դրախտ է մեզ համար։ Արևից շիկնած, լույսով պարուրված, կամարակապ վեմ, ժայռապորտաճար, վերհառնող խոյակ, քարե սլացք է։ Իմ հայրենիքը համայն մարդկության մեղքերը մաքրող նարեկացին է, անապակ սիրո ճատակով քուչակ Սայատնովանը։ Ճակատագրի համար պայքարող զորապ, բակունց, չարենցը ու պարույր սևակ։ Իմ հայրենիքում բարը զորում են դառնալով երկ, սիրո կարոտից գալիքի հանդեպ, տածած հավատի։ Ժամանակի շունչն ու զարկերակն է իմ հայրենիքը, որտեղ բարբարում են հայոց մեծերը։ Հայրենիքի համար կյանք չխնայող, իր շունչը հայրենի եզերքին խառնող, զինվորի երկն է իմ հայրենիքը։ Իր մինուճարին բանակ ուղարկող ու կիսատ երկը սրտում մորմոքող հերոսուհի մայր։ Իր գոյությամբ դարերին պարծված երագույն դրոշ է իմ հայրենիքը։ Հայաստանը մենք ենք, որ կերտելու ենք վաղվա հայրենիքը։ Հայրենիք հիմ ընտանիքն է, հարազատներն ու մտերիմները։ Մեր պատմությունն է, որը մեզ ինում է ազգային շնչով ու ոգով, մեր հինավուրց ճարտարապետությունն է, մեր հող ու ջուրն է։ Հայրենիքն այն մտավորականն է, որ կերտում է հայրենի դեմքը, մեր ուսուցիչներն են, որ կրթում և դասերակում են մեզ, կոփելով անձնվեր քաղաքացիներ։ Հայրենիքը մեր խոսքն է, ոսկեղենիքը հայրենը, որի դերը մեծ է ազգապահպանության գործում, որի շնորհիվ գոյատևում ենք ապրում ու շարունակում փայլել պատմության դարբնոցում։ Հայաստան այն վայրն է, որտեղ մեզ օրոր են ասում և ուղղորդում կյանքի ճանապարհներով։ Մայր ու հայրենիք, մեր մայր հայրենիք։ Դպրոցը նպաստել է մեր հոգևոր և գեղագիտական զարգացմանը։ Յուրաքանչյուրի սիրտը անհում երկնանքով է լսում և լսում է բոլորի սրտերը հուզող երգչի, ֆրանսահայ շանսոնյեի, դյուչիչ և մելամաղձոտ խոսքն ու հնչյունների թրթիները, մինչև հոգու խորքը տանող ձայնը։ Մեզ բաժին հասած ճակատագրով ունենք երկու հայրենիք և Սփյուռքում ապրող հայագիտը, որ ինքնավարության հիմնասյունը, ավատի հույսի պահպանման աղբյուրը հայրենի եզերքն է։ Որքան էլ դեգերել է հայը, հայացքը միշտ հառել է հայրենիքի արմատները գտնելու նպատակով։ Շարլ Ազնավուրը ևս շատ է կարևորել հայրենիքը, երկել է օտար բարերով, բայց մնացել է իսկական հայորդի, իրեն նմանեցնելով կաթով սուրճի, երբ այն պատրաստ է, հնարավոր չէ կաթը սուրճից տանջել։ Հրաշալի է, երբ մարդ իր մեջ կրում է երկու տարբեր մշակույթներ։ Thank you.
Այս տարի լրանում են նշանավոր ֆրանսիահայ շանսոնիե, երգիչ, երգահան, կինոդերասան եւ հասարակական գործիչ Շարլ Ազնավուրի ծննդյան 100-ամյակը։ Ինքն իր մասին ասել է. «Հավանաբար իմ ամբողջ կյանքը ինքս իմ հանդեպ հաղթանակ է եղել»։ Իմ ճանապարհը հեշտ ու անգիշտ չի եղել։ Շատ դառնություններ եմ ճաշակել այդ ճանապարհին։ Երեսից փակված դռներ, հեգնանքով ու արամարանքով լի ժպիտներ, կատակի տակ քողարկված չարախոսություններ։ Մի համառեք, ոչինչ չունենք ձեզ համար, թողեք ձեր ասցեն գրենք, ամեն պատական մարդու վրա ժամանակ չունենք վատնելու, այս եւ նման այլ արտահայտություններ։ Ես ճաշակել եմ այդ բոլորը։ Ի վերջո դժվար կյանքս ու խաված սերերս են, որ ինձ դարձրին այն, ինչ կամ։ Ու համարձակվում եմ ասել, թող սա ինքնագովություն չթվա, ես ինձ դուր եմ գալիս։ Եթե ինձ վիճակ վեր կրկին ապրել, ապա այդ ամենը կապրեի նույնությամբ։ Հարազատ դարձած դպրոցում, մեր ճանապարհը նույնպես հեշտ ու հանգիստ չի եղել։ Դա բոհեմն էր, մեր բոհեմը։ Je parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Mon marc en ce temps-là accrochait des lilas jusque sous nos fenêtres. Et si l'humble garni qui nous servait de nid ne payait pas de mine, c'est là qu'on s'est connu, moi qui criais famine et toi qui posais nu. Եթե 20 դեռ չգաք, գուցե չհասկանաք դուք իմ այս պատմությունը։ Մոն մարդն այն ժամանակ իր վարդերով ջերմակ զարդարում էր մեր տունը, որ համեստ էր անշուք, բայց մեր բույն էր տաքուկ ու սիրում էր դրախտը։ Ես նկարիչ էի, որ փնտրում էր իր բախտը, իսկ դու բանորդուհի։ Դա բոհեմն էր, մեր բոհեմը, երջանկության օրերը մեր։ Դա բոհեմն էր, մեր բոհեմը, թե կուսոված աղքատ օրեր։ Նստած էր ճրանում դերան հայտ անանու երազում էինք փարք, թե մեզ բախտ վիճակվեր ու մի նկար ծախվեր, կգնենք մեր հարկը, ուտենք մի փոր հաց ու հետո գինով սաս կերքենք մեր երգերը, մինչև լույս առավոտ մորանալով ձմերը նստած բուխարո մոտ։ Դա բոհեմն է, մեր բոհեմը, դու լավն էի գեղեցկուհի։ Դա բոհեմն է, մեր բոհեմը, ամեն մեկս հանճար էր մի։ Քանդու ես արդե ժուր, ժման վե վերան տուղ, ամոն անսյան ատրեսը, ժն է ռեկոն է պլու, նի լե մյուղ, նի լե ռում, կի անվյու մա ժանասը։ Un autre d'un escalier, je cherche l'atelier dont plus rien ne subsiste. Dans son nouveau décor, mon ventre semble triste et les lilas sont morts. La bohème, la bohème, ça voulait dire on a 20 ans. La bohème, la bohème, et nous avions de l'eau du temps.
Հայոց նորագույն մայրաքաղաք Երևանը հայերիս համար ավելին է, քան քաղաքը։ Երևանն այն վայրն է, որտեղ մեզ օրոր են ասում եւ ուրթում կյանքի ճանապարհներով։ Մեր հրաշագերտ քաղաքը գեղեցիկ շենքերով, ճարտարապետական անկրկնելի լուծում ունեցող կառույցներով, հուշարձաններով, այգիներով եւ շատրվաններով։ Իսկ քաղաքին իրական շունչ ու գույն են հաղորդում բնակիչները։ Քաղաքն զգացող, քաղաքի հրաշքը հոգու զգայարաններով վերապրող մարդիկ։ Նրանք կերտում են քաղաքի ճակատագիրը նոր շունչ հաղորդելով, եւ մենք զգում ենք հավերժի զարկերակը դառնալով հավերժի փոքրիկ մասնիկը։ Երևանը հայի բաղձանքն է, համայն հայության բնորանը։ Իմ քաղաք, իմ վարդագույն հրաշք, քո գրկում ենք հյուսեցինք մեր մանկության ու պատանեկության ոսկե հեքիաթը։ Քո գեղեցիկ անկյուններում պահպանվում են քեզ նվիրված երևանցիների սիրո խոստովանությունները։ Եվ նոր գարուններ կբացվեն քեզ համար, նոր երգեր կլսես, դու մեր Երևան։ Մենք էլ մեր երգն ենք երգելու, քեզ նվիրելով մեր ողջ սերը։ Բացվող մի օր, մի նոր ձայն ու նոր նշան, մեզ ծանոթ դեմքեր, շատ ծանոթ այս քաղաքում, ու թողեք անցնել, նուր պատմեմ պատկերը այս, և վեցնեմ խառնեմ Armenia, Armenia, Im hoku, du gochi, du yekiris kov zayne muzu, Im kertsku, du asa, du padmi yes kov fosne muzu. Kes matku, ay payum gurgurume, koger kum karotumem kes. Imia kote bandu im seyne sanma. Basok miyor, minor pa kancho hayaz, u minor antaz. Pai pai em ne caras Hu ye che vabes Hu zaine manune ko Armenia Armenia ah, ah. I vogu tu koci tu ye kiris ko zaine Du asa, du bat mir, jetzt kommt los, nehm uns um. Pai pai um gurgurume, koger kum karotumen kes. Im mia kote vandu im serne sama. Sen esan mal, in Yerevan. İmmi ako te bandu im sen esan mal.
դպրոցը կարևորագույն ուսումնական հաստատություն է։ Հենց այստեղ է ձևավորվում անհատը, իր բնավորության գծերով, աշխալնկալմամբ, տարբեր իրադարձություններում ինքնատիպ լուծումներ գտնելու, իրեն որպես վառ անհատականություն դրսևորելու ընդունակությամբ։ Հարազատ դարձած այս կրթօջախում, որ ներկայությամբ աշխատանքի նկատմամբ ձևավորած ինքնատիպ ոճով, յուրօրինակ ավանդույթներով ու անցած ճանապարհով զարդարում է մեր մայրաքաղաքը, անցան մեր դպրոցական ջերմ ու լուսավոր տարիները։ Դպրոցն առանձնահատուկ է։ Երբ մոտենում ենք հարազատ դպրոցի շենքին, ամեն անգամ նորովի ենք նկատում ճարտարապետական ճշգրիտ ու հստակ լուծումները, վերսելացող խոյակներն ու քանդակազարդ քիվերը։ Դպրոցն ամենօր սիրով է ընդունում իր սաներին, որտեղ նրանց ջերմերով դիմավորում են նրբանկատ, խստահայաց և բարեկեղտ ուսուցիչները, արհեստավարժ տնօրենությունը։ Այստեղ շատ է կարևորվում աշխատանքը։ Կազմակերպվում են բազմաբովանդակ միջոցառումներ, դպրոցական կյանքը դարձնելով իրական տոն։ Մեր դպրոցում գիտելիքների ձեռքբերումը համադրվում է նաև հաճելի ընկերական շփումներով, ուսուցիչների ճիշտ ուղղորդումներով, նախապատրաստելով մեր ճանապարհը դեպի մեծ կյանք։ Oh, I am a little ticket.
go calling. Because the time is running, shit's not a falling. All of the notes are cuckoo cuckoo in the clock. Tickle, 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 tock. Իմ շատ սիրելի դասընկերներ, հարգելի ծնողներ, սիրելի ուսուցիչներ եւ շատ սիրելի անիկամներ, Մարետեվաս Գնովնաճյան, ցանկանում եմ շնորհավորել մեզ բոլորիս վերջի զանգի կապակցությամբ, մաղթել նորանոր հաջողություններ, ցանկանում եմ առանձնատուկ շնորհակալություն հայտնել անիկամներից իր մեծ հոգատարության եւ անմնացորդ նվիրվածության համար, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Մարետեվաս Գնովնաճյանից իր ցանկագին խորհուրդների համար, որով մեզ հետ կիսվել է այս 3 տարիների ընթացքում, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր ուսուցիչներին, ներից ովքեր ջանքը երան չեն խնայել մեզ նորանոր գիտելիքներով ուսուցանելու համար եւ ցանկանում եմ ես մեկ անգամ շնորհավորել իմ ընկերների եւ մաղթել նրանց լավ։ Բարոս ձեզ, ինչ ասելի դասարան, ես ձեզ շատ սիրում ու կարոտում եմ, ցավոք չեմ կարող ներկա գտնվել այս միջոցառմանը, բայց հոգով եւ սրտով ձեզ հետ եմ։ Անիկա Մեմնա ջան, շատ շնորհակալ եմ այն գիտելիքների համար, որ տվել եք ինձ եւ այն մարդկային արժեքների եւ շնորհավոր բոլորիս վերջին զանգը։ Այս տարիների մեծագույն պարգևը մեր դպրոցական ընկերությունն է։ Միասնական մի ուժ, որով միշտ վստահ եւ համարձակ առաջ են գնացել, հավատացել եւ վստահել միմյանց։ Սկզբում ընդհանուր համոզմունքներն ու հետաքրքրություններն էին մեզ համախմբում։ Հետագա նվիրվածությունն ու անշահախնդիր վերաբերմունքը մեկս մյուսի հույզերով ապրելու ունակությունը։ Ճիշտ է ասված, եթե բախտն առանձնապես բարեհաճ է մարդու նկատմամբ եւ ուզում է նրան պարգևել աշխարհի մեծագույն երջանկությունը, նրան հավատարիմ ընկերներ է տալիս։ Եվ դպրոցական տարիներին ձևավորված այս ընկերությունը, վստահ ենք, կուղեկցի մեզ ողջ կյանքի ընթացքում։ Իսկական ընկերությունը չի ճանաչում ոչ ժամանակ, ոչ տարածություն, այն ուղեկցում է մեզ ողջ կյանքի ընթացքում, թողնելով տեղ միայն իվրվածության, սիրո, փոխադարձ հարգանքի եւ հոգացության համար։ Հերվում գտնվող մեր լավ ընկերներ, մենք շատ ենք կարևորում ընկերությունը եւ մեզ համար կարևոր այս պահը կիսում ենք ձեզ հետ։ Թող որ բոլորս անցնենք հնարավորինս անխոչնդոտ եւ անխաթար ճանապարհը։ Come to dance and find romance in Villaroma. In every bar, sweet guitar and sounds of laughter. I simply smiled and raised the glass when she walked over. Then love began, she took my hand and said, let's dance. We were sliding to the left, hello, hello. He was swaying to the right, hello, hello. All my head was in a spin, hello, hello. But I held her body tight. And then this bella, bella signorina with a smile so tender, she put the rhythm in my feet as we danced this crazy beat. Oh, my bella, bella signorina, baby, I surrender. Can you teach me more tonight? Or must I dance till morning light? We was riding to the left, we was swinging to the right. My hair was in a spin, but I held the body tight. Oh, bello. It was by chance and circumstance that I should meet her.
who would suspect I'd be infected by her fever? I raised my arms and shouted out La Dolce Vita. Then once again she took my hand and said, let's dance. We was lying to the left and we was swinging to the right. Oh, my head was in a spin, but I held her body tight. And then this bella bella signorina moved a little closer and she whispered, don't be shy, you seem to be my kind of guy. And I said, bella bella signorina, I'm no Casanova, but I'm Italian through and through. So let me show you what we do. We were sliding to the left, and we were swinging to the right. Oh, my head was in a spin, but I held the body tight. Ma sai, ma perché non vuoi ballare tutta un'altra prima? Io ti voglio bene, ma tu sei un... veramente un... Basta, bella, un mannaggio, ragazzi, capito già? Orchestra, musica, ballalo! To the left, to the right. Oh, my head was in a spin, but I held that body tight. Սիրելի ուսուցիչներ, սերը հավերժապես ցրել է աշխարհի խավարը, բացելով լույսի և շողարցակման ճանապարհը, ապրեցրել մարդկանց, դառնալով գոյի և գոյատևման հիմքը։ Տարիներ շարունակ դու կրթել և դասյարակել եք մեզ, սրտի խորքում փայփայելով հույսը, որ պիտի դառնանք արժանի մարդիկ, հայրենասեր քաղաքացիներ։ Ի շնորհիվ ձեզ մենք կարողացանք ճանաչել ինքներս մեզ, մեր ժողովրդին, մեր քաղաքը և մեր դպրոցը։ Անգնահատելի է ձեր ներդրումը մեր գիտելիքների ձեռքբերման և որպես անհատ ձևավորման հարցում։ Հարազատ դպրոց, մենք հեռանում ենք, մեր սրտերում պահելով մեր ուսուցիչների, կյանքի իմաստությամբ լեցուն դասերը, քեզ պահ տալով մեր մանկության և պատանեկության անաղարտ տարիները։ Այս աննկարագրելի զգացմունքային պահին շատ բան ենք ուզում ասել, բայց զգացումները մի տեսակ թրթրում են, բառեր ենք փնտրում մեր շնորհակալությունը հայտնելու համար։ Առանձնահատուկ ակնածանքով ենք լցված գիտելիքի, ուսման, ուսուցչի կատարած այնքան ծանր աշխատանքի նկատմամբ։ Մեր հպարտ խոնարհումը ձեզ, միթե կա ավելի բարձր գնահատական, քան աշակերտի ջերմ գնահատանքը իր ուսուցչին։ Այսօր հուշերի, խոստովանությունների, ջերմ ու հաճելի բարեմաղթանքների օր է։ Այսօրվա մեր ժպիտները, երեխտագիտության խոսքերը, ծաղիկների բույրը, մեր սերն ու պատկառանքը և ողջ օրվա խորհուրդը նվիրում ենք ձեզ, սիրելի ուսուցիչներ։ Չկա այնպիսի չափանիշ, որով հնարավոր լիներ գնահատել մեր ուսուցիչների նվիրվածությունը, սեփական գործի նկատմամբ անսահման սերը։ Մեկ շատ սիրելի, մեր աննման դասեք Անիկա Ամոևնա ջան, բացումի հրաժեշտի խոսքն ուղղելով ուզում ենք ասել, որ այս տարիների ընթացքում դուք ցուցաբերել եք անսպառ համբերություն, ուշադրություն և հոգատարություն, մեզնից յուրաքանչյուրի հանդեպ դրսևորել եք անհատական վերաբերմունք, շնորհակալ ենք ձեզ, որ դուք կաք մեր կյանքում, մերսի շատ Անիկա Ամոևնա ջան։
Յուրաքանչյուրի սրտի շփվելու ունակությամբ մեզնից կերտել եք լիարժեք անհատականություններ, իսկ ձեր կազմակերպած միջոցառումները էլ ավելի են համախմբել մեզ։ Ձեր շնորհիվ սովորենք երբեք չհանձնվել, հավատալ մեր ուժերին, բացահայտելով նոր կարողություններ եւ հմտություններ, արտահայտելով մեր երախտագիտությունը, մաղթում ենք ձեզ ժպիտներով լեցուն երջանիկ կյանք, թող սերումներն աճեն ձեր անմնացորդ սիրով տոգորված ջերմ մթնոլորտում։ Մեր շատ սիրելի Մարետ Վազգենովնա, մեզնից յուրաքանչյուրը յուրովի է սիրում ձեզ, եւ վստահաբար մի օր պիտի ասենք, որ ճակատագիրը բարեհաճ է գտնվել մեր նկատմամբ։ Վստահաբար պիտի նշենք, որ սովորել ենք ձեր տնորենության օրոք։ Սիրելի Մարետ Վազգենովնա, թույլ տվեք այս պահին պարզ ու անկյաս խոստովանությամբ ձեզ ասել, որ ուսումնառության բոլոր տարիների ընթացքում մենք մի զգացել ենք ձեր բարի եւ խիստ ջերմ ու պահանջկոտ, միշտ երկրորդ բարքի հնարավորություն տվող համբերատար բացատրող եւ արդյունքում փոխադարձաբար ցանկալի որոշում ներկայացնող մանկավարժի ներկայությունը։ Շատ ափսոս, որ հեռանում ենք եւ այլևս չենք լսելու ձեր ջերմ ու սրտառուճ դասերը, որոնք մեզ մարդ դարձրին, կերտեցին մեր մատաղ հոգիները։ Գիտենք դժվար է լինելու, չէ՞ որ երբ սովորում ես այսպիսի մոտեցումներին, հետո այլ է լինելու, սակայն մի բան հստակ կասենք։ Անհոգ եղեք, ձեր շնորհիվ այդ հմտություններն էլ ենք ձեռք բերել։ Կհաղթահարենք, կդիմանանք, կգնանք դեպի մեր նպատակը, հաստատվելով նաև ձեզնից մեզ հասած այնքան կարևոր ճշմարտություններով։ Բոլորիս համար կարևոր է աշխարհի ամենատաքուկ անկյունը, որն ընդհանուր տանիքի ջերմ պատերի մեջ է պարուրում ամենահարազատ մարդկանց։ Ընտանիքը ճիշտ ու սխալի, արդարի ու անարդարի, չարի ու բարու հարթակ չէ։ Ընտանիքը շատ կողմերով իրարից տարբեր մարդկանց միություն է, որտեղ բոլորն ավելի շատ սիրում են միմյանց թերությունները, քան առավելությունները, որտեղ մեկի ցավը բոլորի ողբերգությունն է, հաջողությունը բոլորի երջանկությունը։ Ընտանիքն այն է, երբ կորուստներն ու ձեռքբերումները դառնում են համատեղ ափսոսանքի կամ ընդհանուր ոգևորության պատմություն, երբ որևէ մեկի պակասն ու բացակայությունը երբեք որևէ այլ մեկով չի լրացվում, իսկ ընդմիշտ հերացածին փոխարինում են պատի լուսանկարից կախված մյուսներին նայող նրա հայացքի տակ հազարերորդ անգամ կրկնվող պատմություններն ու հիշողությունները։ Ընտանիքն այն է, երբ դրսում գտնվող տան անդամին մյուսները մինչև ուշ գիշեր անամփեր սպասում, համատեղ դիմավորում, կերակրում եւ միայն դրանից հետո կարողանում են տանդուրը կողպելով հանգիստ քուն մտնել։ Ընտանիքը սեր ու խնամք է, կեսենց մեծի եւ կեսենց փոքրի նկատմամբ։ Ընտանիքը տատից հարսիկին, հարսիկից էլ թոռնուհու անցնող հոսկապի մատանի է, պապից որդուն, նրանից էլ թոռան անցնող արժանապատիվ անուն, ազգանուն։ Տատիկներն ու պապիկները մեզ տալիս են անմնացորդ սեր, փոխանցում, անսահման բարություն։ Տատիկները մեծ դեր ունեն մեր կյանքում, մեր զարգացման եւ որպես անհատ ձևավորման գործընթացում։ Նրանք իսում են մեր հույզերն ու զգացումները։ Տատիկները հեքիաթների անսպարշ թեմարան են, ամենամտերիմ ու մասնությամբ լեցուն, անաչառ ընկեր ու ազնիվ բարեկամ են։ Անգնահատելի է հորդերը մեր կյանքում։ Հայրերը մեզ դասերակում են, որպեսզի դառնանք ընտանիքին եւ հասարակությանը պիտանի անձինք։ Եւ որքան էլ ծանր լինեն նրանց գործերն ու հոգսերը դրսում, նրանք մեզ միշտ ողորթում են իրենց ճիշտ ու բարի խրատներով։ Հայրերը սովորեցնում են մեզ ճանաչել այն ճանապարհը, որը տանում է դեպի մեծ աշխարհ։
Մեր շատ սիրելի հայրեր, շնորհակալ ենք ձեր այն կտրուկ խոսքերի համար, որոնց մեջ այնքան ջերմություն կա, այն խիստ հայացքի համար, որի մեջ այնքան նրբություն կա, հոգատարության եւ ջերմության, այն սիրո համար, որ փոխանցել եք մեզ։ Մեր կյանքում իրենց ռույն տեղ ունեն մեր մայրերը, որոնք անկում գիշերներն անցկացնում, ուրախանում են առաջին քայլերով եղը ուղեկցում կյանքի բոլոր ճանապարհներին։ Ինձ համար հերոս է հայ մայրը, որն ի ցավն ու կսկիցը խեղտելով կկանգնի մարտնչող ամուսնու, հարազատ եղբոր, մինուճար որդու եւ աչքի լույս թոռան կողքին։ Մամ, դու իմ ամենաթանկն ես, երջանկությունն ու արստությունը, չկա ոչինչ, որ կփոխանի քո ջերմությանն ու սիրուն։ Կներես, քեզ մի քիչ բարկացրել եմ, բայց դու միշտ ներողամիտ ես եղել, տարել ներելես իմ ամեն սխալը։ Կներես, չգիտասվածս քայլերով քեզ հավեսնելու համար, չեմ ուզել երբեք տխրես դու իմ պատճառով։ Մեր շատ սիրելի ծնողներ, մեր խոնարհում նոա սահմանսերը ձեզ, չէ՞ որ համբերությամբ, հետևողականությամբ, սիրով ու հոգուջերմությամբ եք սպասել այս սորվան։ Ներեցեք մեզ խենթ ու խելար արարքների, անլուրջ վերաբերմունքի, բացթողումների համար, ուզում ենք անկեղծորեն բարձրաձայնել։ Մենք սիրում ենք ձեզ եւ արդեն մեծ ենք, ել չենք անի մանկական չարաճիություններ, բայց դուք շարունակեք հետևել մեզ։ Կան վստահության անմեկնելի վարկյաններ, չգիտակցված, չմտաբերված, երբ կարող ես նայվածքի մեջ կարդալ վստահություն, անկեղծություն եւ հավատարմություն։ Այդպիսի անընդգրկելի եւ հարատև սիրով փոխադարձ նվիրվածությամբ են պարուրված մեր հայ ընտանիքների բոլոր անդամները։ Մեր շատ սիրելի ծնողներ, տատիկներ ու պապիկներ, սիրով ձեզ ենք նվիրում Ֆրանսիա հայ ռեժիսոր Անրի Վերնոյի «Մայրի կենսական ֆիլմից» մի հատված։ Այն նկարահանվել է 1951 թվականին եւ ներկայացնում է Ֆրանսիա գաղթած մի հայ ընտանիքի պատմություն։ Այստեղ ինչ է կատարվում, մի զույս բան եք թաքցնում։ Մի փոքրիկ նվեր է բոլորիս կողմից, բարով վայել ես։ Չեմ հավատում։ Ինչ ես ասում, իսկական ոսկի է։ Դե ուզում էի ասել, հիանալի է։ Շատ գեղեցիկն է։ Մայրիկ, ես չեմ մորանա, չեմ մորանա այն սնցող պահը։ Հանկարծ նկատեցի, երբ մենք հիանում էինք իմ մատանիով, քո ձեռքից բացակայում էր այն մատանին, որը երբեք մատիցը չէր հանում։ Այդ երեկո ես նկատեցի, որ անհետացել է նաև քորս ձեռքի մատանին։ Վախենում էինք, որ քեզ դուր չի գա։ Բարերը խեղդվում էին կոկորդումս։ Անհեթեթ ամոթխածության լռությունը փշրելու և սրտի զեղումներին ազատ ընթացք տալու համար որոշեցի վալս պարել և պտտվել, մինչև գլխապտույտ սկսվի։ Ես լավ եմ հիշում իմ 20 տարիների եզակի այդ պարահանդեսը, որը նույնիսկ մոռացնել տվեց պատերազմը։ Անտարբեր լույսին է երաշալի սկավառակով, լույս էր արձակում քաղաքի վրա։ Ես չեմ մոռանա ոսկե այս փոքրիկ կտորը իմ անվան սկզբնատարերով, որն այսօր մատիս կշռում էր սիրո մի քանի տոննա, Մայրիկ, Աննա, Գայանե, իմ հոգնակի մայրեր, և դու հայրի, դժվար տայների իմ ձեր զինվոր, ես չեմ մորանա միասին լինելու այս երջանկությունը, որը Պաղադի փողոցում հավերժություն էր խոստանում, մինչդեռ յուրաքանչյուր սպիտակ մաս կանխադուշակում էր մի թարմ շիրին։
Ահա եւ վերջ։ Այսօր մեր հոգում աննկարագրելի զգացողություններ են միախառնվում։ Հասկանում ենք, որ ավարտվեց մեզ համար շատ կարևոր մի ժամանակահատված, որտեղ երազը դարձել էր իրականություն, իրականությունը երազ, եւ մեր առջև դրված է մի նոր եւ անծանոթ աշխարհ։ Հարգելի տնօրենություն, սիրելի ուսուցիչներ, դպրոցի զանգը, որ այսօր հնչեց վերջին անգամ, առանձնատուկ էր բոլորիս համար, այն սահմանագիծ դարձավ, որը բաժանում է պատանեկությունը հասուն կյանքից։ Հարազատ դպրոց, մենք հերանում ենք մեր սրտերում պահելով մեր ուսուցիչների կյանքի իմացությամբ լեցուն դասերը, քեզ սպահ տալով մեր մանկության ու պատանեկության անաղարտ տարիները։ Դպրոցում անցկացրած բոլոր օրերն այժմ անգրկնելի հեքիաթ ընդունում, որքան ջերմություն կար դասն ասդարելով զանգի, դասամիջոցի ավարտի, ուսուցիչների կարգերավորող խիստ հայացքի, երբեմն վիճելու, բայց միևնույն ժամանակ նվիրվելու մեզ։ Եվ այսօր, երբ միախառնվել են հուզմունքն ու թախիցը, թվում է, թե հասուն մարդ ենք դարձել։ Մինչդեռ հարազատ դարձած այս պատերից դուրս մեզ սպասվում է մի նոր եւ անծանոթ աշխարհ, առանց ջերմ ու հարազատ դպրոցի նվիրած հեքիաթի։ Հասկանում են, որ ոչինչ չես չէ կյանքում եւ ոչինչ առանց զվարության չի տրվում։ Երբ հետադարձ հայացք ենք ձգում անցած տարիներին, մտորում ենք, ինչքան լավ հուշեր մնացին դպրոցի պատերի ներսում։ Մեր հուշերում միշտ վառ կմնա, մեր ջերմորեն պատսպարված, մեզ որպես մարդ եւ հայրենիքի համար պիտանի քաղաքացի ձևորած դպրոցը։ Չենք մոռանա մեր հարազատ ընկերներին, ուսուցիչներին, անչափ սիրելի դասքին եւ տնորերին։ Հարազատ կրթօջախ, քո լուսավոր պատերի ներսում թրծվեցինք ու ձևավորվեցինք որպես կայուն անհատականություններ եւ հավատա, հաստատուն քայլերով կերտել ենք մեր հայրենիքի վաղվա հստակ ու արժանավետ դիմագիծը։ Ich hab dich nie, ich hab dich ganz schön, ich hab
Ահա եւ վերջ։ Մոտեցավ մեր 3 տարիների ճամփորդությունը։ Այս ճամփորդությունը հեքիաթային էր։ Հեքիաթային էր, որովհետեւ մեր կողքին էին իմ գործընկերները։ Այսօր, քանի որ հրաժեշտի պահն է, ուզում եմ ձեզ ասել, որ դուք ձեր ուսուցիչների համար եղել եք առանձնահատուկ դասարան։ Կփաստեն իմ գործընկերները։ Հեքիաթային էր, քանի որ անթադ մեր կողքին էին ձեր ծնողները, որոնք միշտ պատրաստ էին մեզ օժանդակելու, լինելու մեր կողքին։ Եվ իհարկե հեքիաթային էր, որովհետև մեր կողքին էր աշխարհի լավագույն տնօրինությունը։ Ինչպես Հովանեսը նշեց, այո, այս 3 տարիների ընթացքում դուք մշտապես զգացել եք Մայթ Վազգենովնայի օգնությունը, օժանդակությունը, ձեր աշխարհընկալման գործում կարևորագույն խորհուրդները։ Մարդ Վազգենովնայի աշխատասենյակում անցկացրած ձեր յուրաքանչյուր րոպեն շատ կարևոր է եղել ձեր աշխարհընկալման գործում։ Եվ քանի որ դասանի մեծագույն մասը Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցի շրջանավարտներն են, ուզում եմ նաև շնորհակալությունս հայտնել տնորենին նման երեխաներ մեզ պարգևելու համար։ Իմ սիրելիներ, իմ լուրջ, պատասխանատու, Խոհեմ Խելացի 12-ի երկրորդ դասանի շրջանավարտներ։ Կյանքում բոլոր հրաժեշտներն են տխուր։ Ես այսօր շատ տխուր եմ, քանի որ հրաժեշտ եմ տալիս ձեզ։ Եվ մենք հիմա կանգնած ճանապարհի սահմանաբաժնում հրաժեշտի խոսքերից առաջ ուզում եմ ձեզ մի քանի կարևոր խորհուրդներ տալ։ Կյանքը թեև չափազանց հետաքրքիր է, բայց եւ չափազանց բարդ է։ Ուզում եմ դուք միշտ լինեք այսպես ուժեղ, նպատակասլաց, երբեք դժվարությունների առջև չկանգնեք։ Միշտ վստահ գնաք դեպի ձեր նպատակները։ Երբեք չմարի ձեր հայրենի տան օջախը, օջախի լույսը։ Միշտ հիշեք, որ օտար երկրները միայն հյուրանոց են, դրանք լինեն լավ թե վատ։ Ուզում եմ, որ դուք միշտ վերադառնաք, քանի որ մեծագույն մասը դրսում են կրթություն ստանալու, ուզում եմ, որ դուք անպայման վերադառնաք հայրենիք։ Ուզում եմ, որ ձեր մայրիկների աչքերը երբեք չլցվեն թաղցի արցունքներով։ Եվ ուզում եմ միշտ հիշեք, որ այստեղ մենք ձեզ գրկաբաց սպասում ենք։ Կյանքի ցանկացած պահի, երբ ցանկանաք ձեր վերելքների մասին կիսվել, եկեք մեզ մոտ, մենք սիրով սպասելու ենք ձեզ։ Եվ նեղանակ աշխարհից եկեք մեզ մոտ, մենք կգրկենք ձեզ։ Ես վստահ եմ, որ դուք յուրաքանչյուրդ կյանքում մեծ բարձունքների եք հասնելու։ Դուք շատ խոհեմ եք, խելացի, նպատակասլաց։ Եվ այս ամենում իհարկե կարևորագույն ներդրում ունեն ձեր ծնողները։ Դուք շատ դաստիարակված եք։ Ինչի համար ես շատ ուրախ եմ։ Մեր այս 3 տարիների աշխատանքը իսկապես հաճելի է եղել, հետաքրքիր, և ես շատ ուրախ եմ, որ հենց ձեր դասղեկն եմ եղել։ Բոլորիդ բարի երդ, նվաճելու կյանքի բոլոր ասպարեզները։ Когда уйдем со школьного двора под звуки не стареющего вальса. Учитель нас проводит до угла и вновь назад, и вновь ему с утра. Встречай, учи и снова расставайся, когда уйдем со школьного двора. Для нас всегда открыта в школе дверь. Прощаться с ней не надо торопиться.
Но как забыть звонче звонка хотел? И девочку, которой нес портфель. Пускай, пускай, потом, потом ничто не повторится. Для нас всегда открыта в школе дверь. Пройди по тихим школьным этажам. Здесь прожито и понято немало. Был голос робок, мел в руке дрожал. Но ты домой с победою бежал. И если вдруг удача запропала, пройди по тихим школьным этажам. Удача запропала. Пройти по тихим школьным этажам. Спасибо, что конца урокам нет. Хотя и ждешь с надеждой перемену. Но жизнь, она особенный предмет. Задаст вопросы новые в ответ. Но ты найди решение непременно. Спасибо, что конца урокам нет. Спасибо, что конца урока нет.